Հյուսիսային պողոտայում այսօր անսովոր ակտիվություն է, սակայն միշտ ապեկ ենթադրություններ անել։ Այն ամենևին կապ չունի փետրվարի 14-ին նշվող Սուրբ Վալենտինի օրվա հետ։ Մի շարք ֆեմինիստ ակտիվիստներ միջազգային հնչեղություն ունեցող V-Day-ի և One Billion Rising-ի շրջանակներում իրականացնում են պարային ֆլեշմոբ։ Այն նպատակ ունի ևս մեկ անգամ անդրադառնալ կանանց բռնության խնդիրների բարձրաձայմանը։ Մեր ասելիքը այն է, որ սերը պետք է լինի առանց բռնության, հիմնված հարգանքի և հավասարության սկզբունքների վրա։ Եթե ամեն մեկս մեր խոսքը ասենք, մեր ասելիքը ասենք, կստացվի, որ 1 միլիարդ մարդ կանգնի ոտքի տարբեր երկրներում և որոշակի ներդրում կունենանք բռնությունը կանխարգելելու հետ կապված։ Դիակնկալիքը առաջին հերթին նվազացնել կանանց դեմ նկատմամբ ունեցած բռնությունը, ու ինչպես գիտեք, ամսի 14-ին նշվում է V-Day-ի համաշխարհային միջոցառումը, One Billion Rising-ը, դրա համար կատարվել է այս ֆլեշմոբը, որ իր առանձնությամբ կարողանանք այդ կանանց ավելի շատ պաշտպանությունը մեծացնենք ու իհարկե, ինչպես նշեցի, բռնության մակարդակը նվազեցնենք։ Այս շարժումը սկսվել է 2012 թվականին, որն իրենից ներկայացնում է բազմաթիվ ստեղծագործ միջոցառումների շարք։ Այսպիսի ֆլեշմոբ անցկացվում է աշխարհի տարբեր երկրներում հենց այսօրը, փետրվարի 14-ին, ամեն տարի շարժման մեջ ներգրավելով մեծ թվով մասնակիցներ։ Ըստ ՄԱԿ-ի վիճակագրության, աշխարհում ավելի քան 3 կնոջից մեկը ենթարկվում է բռնության իր կյանքի ընթացքում։